Երեխեքը հիվանդացել էին հրիպսի մեջ։ Շատ վատ, հազը, Գրիգորին մի քանի անգամ տարա, ճիշտ է, իր տեղերը անվճար էր, բժշկուհիս գրեց, էլի շնորհակալ եմ իրան, բայց այդ անվճար տեղերը քիչ է մերժանակին էին, ոչ մի փոփոխություն չեղավ։ Այս անգամ էլ որ գնացիս, ավել չեմ գնա ես գրեմ, էլ արդեն էլ լիմիտ լրացել է, թանգնոց տեղ գրեմ, կարող եք առնել, խոր չպտի սեր չեմ գնա, թող գրեմ, մի կուծես ենք այս մեր մոտիկ ապտեկայից, կուզեինք որ վերասյա վերցնեինք, աղջիկը սա թե մամա ապասե Կարոլինային գրեմ, միշտ կսեր ինչի պետք ունենաք, դիմեք մի կանարմար զգացեք, խնդրել էր ցեզի որ աջակցեք, հիմի հենց տեղի հարցով եկավ, բերիք, շատ ուրախ ենք, որովհետև իրոք մենք չենք գնա։ Շատ շնորհակալ եմ Կարոլինայից ու մեր խնդրանքը ունիմ հիմա հենց ես քանի օր նկարել եք ընձ իրավունքը վերապահեմ, թող ներե Կարոլինան, որ միշտ լավ բաներ երի, այս անգամ եթե հնարավոր է, խնդրաս կեղնիմ, որ այս կան երեխեքի հոգսը, մամայիս խնդիրները, այդ լվասկը իմ մուսերիս է, արդեն 6-7 ամիս է, այդ մեկենան մատովն է վառել, հետո պատճեմնի գենջեղ, խելքը չի ասնի, ահագին ծախսեր էր, վարպետին կանչեցինք, ասինք ուղղակի իմանանք էլ ինչ կան է, մի գուցե տեղավորվինք, սա 60-70 000 է, այդ մեկենան արդեն արդադրությունից ելել է, չկա այդ մատորը, մամա այս այդ աջալներին է հմի տեմըցը, մերը աջալքը կծեմ վրեն է դիկե հետը կմունդրի, խոչեմ կծե հոդը քաշմի էլի բերեմ, կծեմ ստիպած եմ լավալց էրով, բայց շատ անգամ լածով եմ լավաց է, շավել կտնեմ, մաշկս է սաղ քոր կուկա, ասպես յարակերնի ես է կքորեմ ներվերիցս, շատ դժվար, հետո է տեսողության խնդիր ունիմ, շորե լավ չեմ լավալ ինչին սերի վրայի լակեկը, բանը Գրիգորինը էլի այդպես կեղտոտ, մեկ է տեսար, իշխոր հեջ լվացած ու մաքրած չենի, տպավորությունը կթողա։ Ճիգ ասեցի, խնդրեցի, Սիսիրուվ չան ես գրել, չի դեմ իրոք, որսեմ իմ անունիցս ամաճելով չեր գրել, ստորնստալացա Սիսիրուվ չան, մաման մեղ չէ ան, չտեսնիսկը, գուկա սկսես մա, շալվար լվացել ես դիա վրա իլակին չի էլի, բանը, սի ուրեմն Ազիս ճան, իշ կեղնի, շատ խնդրեմ, ես անգամի հենց իմար, մենք չենք սզբծնել, անուն չեմ բանենի, շտնոր որ տեսավ լացը, նստավ սամա, թելադարի կարեն, բայց կարեցքը, որ կարեց մաման, հատպես է շեշտել եմ, որ ես եմ կարե խնդրանքը սիմս է, շտա աղջիկ աս խնդրեցի կարեց, բայց պատասխանել էր մեզի, չեր կարել, թե չեմ են է, իվիճակի չեմ, կարել էր այդ հարցը հլայ կազմակերպությունով մենք կքննարկենք, ըստ այդմ լուծում կուտանք։ Ու շատ շնորհակալ եմ, թե գուզ այդ մեր բառը ինձի մեծ հույս էր էլի, որ մեր ժողական չէր։ Իսկ հիմի մինչև այդ հույսը կա, առաջ լալով լվաս կսկուլամ, հիմի համբերատար հույսով կուլամ, որ մի գուցե մի օր եմ հալավ կեղնի, մի գուցե էլի հույս ունիմ, որ Աստված ողորմած է, այսպես չի եղնի։ Հինգա արդեն 5-6 տարի է, բայց ով բերել է մի տունս, մեն բախտ իրանց տներն էր, միշտ ես կվազեի կեշտար, բայց արդեն շուրջ տարի, 2 տարի իմ տունս է էլ ինքը, որպես հիվա։ Այս լվասկները ընձի ամեն օրը 3 անգամի լվա հերիք չեր են է, նախ առաջին է մամա այս շորերը շտապկը լվա, որ չմնար հոտկար, լվասկի մեկենան որպես մատորը վարավ, այդ օր հրոպեից զգացին դժբախտությանը սպահը, ու միշտ լալով էին ճովել լվասկը սկեների, քանի որ պարտավոր եմ որ սկան երեխա ընձի գնա է, մամաս շորերը նույնիսկ դրել է հենց այս վայիս, պրոպկեն զարգի բանի մեջը դրել եմ առաջինը մամայինը կլվան, փրեմ նուր երեխանցը,
Իրոք որ աստված գործուն ունի, ես պետքի չէի պատկերացնի, գիտեի օրը կօգնի, ես չէի կասկածի, ես չէի կասկածի օգնելուն, բայց որպես արագի մեջ դինձ մար մեծ անակնկալ էր։ Շնորհակալ եմ Կարոլինա ջան, երդնքից գեդին, ամբողջ հոգովի սրտին, հենց հիմա կուզեի ոստեղ կայնաձեղնեի, իմ ուրախությունս ասպես քրգեի, փաթտվեի քեզի, ջերմ ջերմ, բացդի կփոխանցեմ մեր բլայի կազմակերպիչներին, հրիպսիկիս ու Արմինեիս, ինձ հրիպսիմի ջան, այս ուրախությունը ինչ որ ինձ պարգևեցիք, թող բոլորիդ հասնի այս նույն ուրախությունը։ Շնորհակալ եմ Fly կազմակերպիչներին, շնորհակալ եմ Կարոլինային, որ ինքը մեզ օգնեց եւ լվացքի մեքենա տվեց, որ մենք կարող ենք հիմա լիովին մաքուր շորերով դպրոց գնալ։ Thank you Fly. Thank you Fly. Շատ շնորհակալություն, իրոք աստված թող ձեզ էլ հասնի այսպիսի ուրախություն, թող բոլորի տունն եկա իրոք երջանկություն էր, ու շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ ձեզանից, ձեր կազմակերպությունից, Կարոլինայից, դուք այսօրվացությամբ իրոք հրաշք եք մեզի հասար, աստված միշտ թող ձեր կազմակերպությանը, ձեր գործերին հաջողություն տա։ Ամեն, ճիշտ է։